Փաշինյանն եւ իր թիմը հաշվարկած ունենային կամ հետազոտություն ունենային, որ դա կբարձրացնի Արգիշտի Մեխակյանի վարկանիշը, Նիկոլ Փաշինյանը Վաղարշապատից տուն չէր գա։ Բայց իրենք ունեն հստակ վերլուծություններ, հետազոտություններ, առ այն, որ իրենք քաղաքական բորոտ են, իրենց կուսակցությունը եւ ինքը որպես առաջնորդ, եւ իրենց հետ ասոցիացվելը կարող է լուրջ հարված հասցնել իրենց թեկնածուի վարկանիշին, որը էլի չի փայլում մեծ-մեծ թվերով։ Եւ այս պարագայում Նիկոլ Փաշինյանը չի երևում Վաղարշապատում, չի խոսում Վաղարշապատի ընտրություններից։ Հիշում եք, Գյումրու ընտրությունների ժամանակ իրենք չգիտեմ ինչ հաշվարկ էին արել, որ գյումրեցիները այսպես վառվում են քաղաքացիական պայմանագրի համար ու ամբողջ թիմով, բանը, Facebook-ներով, YouTube-ներով եւ հեռուստատեսությամբ, գյումրեցին կասեր, անբախ-զամբախ խոսում էին, աջակցում էին իրենց Սարիկին։ Վահագ Ալեքսանյան, չգիտեմ, այն Թորոսյան, ինչ էր, Արսեն, մնացած, Վիլենը, որ մանդատը կորցրեց այդ պատճառով։ Հա, մանդատը կորցրեց։ Դրանից առաջ, մի խոսքով, այսինքն իրենք ցույց էին տալիս, որ սա մենք քաղաքական պատասխանատվություն ենք վերցնում, բայց Վաղարշապատում դա չեն անում։